Nare Grigorian eto Babkentyan khnsh. Ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգելի գործընկերներ, ճիշտ ասած ես ընդհանրապես քիչ եմ ելույթ ունենում, բայց այսօր պարոն Մամիջանյանի ասացներին չհակադարձել, ուղղակի չեմ կարող ասաց մտքերին. Այստեղ միտք հնչեց պարոն Մամիջանյանի կողմից, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կամ կուսակցությունը չարիք է բերել երկրի գլխին։ Լուրջ եք ասում, պարոն Մամջանյան, հանրապետականը բարիք է շախ տալիս փողոցներով, դռները դուր ընկած, հանրապետականի ժամանակում այդ ընտրությունների փող չէին բաժանվում, քարոյա պատերազմ չկար, չգիտեմ, մարդ չէին ծեծում, մոնոպոլիա չկա, ժողովուրդ են, հայկական դրախտ են երկար մի ժամանակ, այդ եք ուզում պատմածել մեկ, չէ պարոն Մամջանյան, այս սաղ ժողովուրդ հետ տեսել են, Հանրապետականի գործունեությունն են տեսել, մենել են տեսել, իրենց քաղաքական գնահատականն են տվել ընտրություններին, 21 թվի ընտրությունների մասնախոսքը, 18 թվի ընտրությունների մասնախոսքը, եւ եթե մենք չարիք էինք բերել, ձեր գործընկերներն ըստ ազգային ժողովի պատգամավորները 2018 թվականին ես ձեռքով Նիկոլ Փաշինյանին ընտրեցին վարչապետ, այդ ընտրեին։ Հա, ասում եմ քաղաքացիական ծառայողներին դե ոչինչ չեմ ասի, որտեղ իրանք աշխատում են, այս վերևում չեն աշխատում։ Այո, ոչինչ չեք ասի, որտեղ ընդեղ հարյուրավոր ձեր կուսակցականներ կան, որոնք այս իշխանության օրոք չեն ազատվել ուղիղ պաշտոնից։ Իսկ ձեր ժամանակով չկար մի ինդիմադիր, որ աշխատեր։ Հարյուրավոր դաշնակցականներ կան, որ Գեղարքունիքի մարզպետանում, որ աշխատում են, հարյուրավոր հանրապետականներ կան, չգիտեմ, հարյուրավոր մի քանի հանրապետականներ կան, միգուցե հարյուրավոր հանրապետականներ տարբեր տեղերում են աշխատում։ Ժողովուրդ ջան, այս այն ժողովրդավարությունն է, ինչի մասին մենք խոսում ենք, ինչի մասին մենք ասում ենք։ Հա, ասում եմ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության քվեարկումը, քվեարկությունը ինձ այդքան էլ չի հետաքրքրում, կներեք Տիկին Սարգսյան, բայց այս արտահայտությունից հետո էսի մի պահի մեջ մտածում էի, խիեն ձեզ բերել էստեղ, կներեք, էլ իհարկե, հիմա բերել են ձեզ, որպիսի դուք չընտրվեք, իրենք իրենց քաղաքական գործանեն, ասեն տեսեք, երբ ընդդիմություն տեխնացուի առաջադրում մեծամասն չի ընտրում, դրա համար են բերել, այսինքն դուք այն, որ ասում եք ձեր իշխանությունից էլ կարող ալնեն մարդիկ մեզ ընտրեն, չգիտեմ, օրինակ ես կընտրեի, բայց այդ քաղաքացիներին հազար մի բան է ասել, գրել, չգիտեմ, Facebook-ով, տենց ես այդ Facebook-յան գրագրությունն էլ, որ շատ է լինում, հատա չեմ կարա, էլ ձեզ ընտրեմ, կներեք, հա, ինչ էին ասում, հա, ասումա ձեզ չեմ ընկալում որպես հայրենասեր, կներեք պարոն Մամիջանյան, անես չի, որ ձեր ընկալումով պիտի մենք այտենց հայրենասեր լինենք կամ չլինենք, կամ անես չի, որ մենք ձեզ այտենց հիմա նորմալ բան ենք ընկալում ենք, դուք էլ մեզ չեք ընկալում։ Այն ոնց կասեր իմ նախկին գործընկերը, ստեղ մի օր ասեց, ես ամբիոնից երևի չեմ հիշում, ասեց ամեն մի փայլում բան չի, որ գլուխ կարելի անվանել։ Հա, ազգային ժողովը բան հանդես է, չգիտեմ, ինչ գալիս եմ ազգային ժողով զեկուցելու, այս ազգային ժողովը այս դպրոց չի, դպրոցի հանդես չի, դպրոցի հանդեսում առնվազն, մաքսիմում կարայիք Ձյունանուշիկի դեր խաղայիք, պարոն Մամիջանյան, էսի մին թատեք տեղից ձեր, ես ճանաչում եմ ինչապելու, չշկրվեք մյուս անգամ ինձ ընդհատեք։ Պարոն Գրիգորյան, հանգիստ, պարոն Մամիջանյան, տեղից խնդրում եմ։ Հա, պարոն Խաչատրյանն ասում է զուսպ եղեք, է զուսպ եղելն էլ ալնում, ժողովուրդ ջան ալնում, ինչ կարում խոսում են, դե մենք էլ պետք չխոսանք, մենք էլ պետք ոչ մի բան չասենք, դե հասկացանք էլի։ Հա, ասում եք Տիկին Սարգսյան, մոնոպոլիայի մասին խոսք է գնում, որ իրակ մեր գյուղից մի մարդիկ կային, որ հիմա ինձ կլսեն ու կփաստեն, այն ժամանակ մի անգամ ուզում էին ալյուր բերեին, որոշ ստահակներ Երևանից այն իշխանության ժամանակ եկել էին, որ չթողեին, որ այդ ալյուրը ծախվեր, դե իհարկե նորատուցում չէին կարա, չթողեին, հարցը դրա մեջ չի, բայց լիքը այլ գյուղերում չէին թողում ալյուր բերեին, չէին թողում պեսոկ բերեին, չէին թողում դիզվառելիքի մասին օրինակ բերեց, ինչի մասին ենք մենք խոսում։ Հա, թշնամականի մասին են, որ չգիտեմ, մարդիկ ստեղ կեսին թշնամի են համարում, կեսին բարեկամ։ Հարգելի գործընկերներ, ընդդիմադիր գործընկերներ, ոչ մեկին թշնամի չեմ համարում, եթե ինչ-որ մեկը ինձ գուզա համարի, դա խնդիր չկա, թեկուզ ավելի բարձր իրան շեֆերը պիտի մեզի իրաց թշնամի համարի, որտեղ իրաց կալիբրը կամ չի ներում։ Հարգելի գործընկերներ, խոսքս ավարտելուց գուզեմ ասել, որ
ժողովուրդը ամեն ինչ տեսնում է, ժողովուրդը ամեն ինչ լսում է, ու ժողովուրդը դուխով է, ու ով ինչ ուզում թա ասի, այդ մեդիա դաշտը, հասկանում ենք, չես, ելույթից հետո այն ոմանց սպասարկող մեդիաները կմտնեն, կգրեն, չգիտեմ, անցած անգամ հազար ու մի բան, այնքան բան էին մանեկը չէին գտել, երկու տարեկան աղջկաս մասին էին գրել, արա ամոթել, արա, եկե մարդ եք, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։